Կյանքի կերակուր է, դեկտեմբերի 7. Ես ունեմ ուտելու կերակուր, որ դուք չգիտեք. Սրանք իմ խոսքերն են, որ ասացի աշակերտներիս իմ գործունեության առաջին օրերին, այնուհետև առաջնորդեցի նրանց մի ճանապարհով, որ տանում էր Աստծո հետ հոգով հաղորդակից լինելու վսեմ միության, երբ հասկացողությունն ու ըմբռնումն է տիրապետում, և երբ զորությունը, կյանքը, կենսական ուժը մեկից անցնում է մյուսին. Կերակուրը սնուցում է մարմինը, իսկ Աստծո կամքի կատարումը զորությունն ու սնունդն է կյանքի. Կերակրվիր այդ սնունդով. Հոգուսովը առաջանում է իմ կամքը թերի կամ առանց հաճույքի կատարելուց. Աշխարը որքան շատ է խոսում սովահար մարդկանց մասին, իսկ ինչ ասել ապա սովահար հոգիների մասին. Ուրեմն իմ կամքը կատարելը թող քո կերակուրը լինի, այդպես դու զորություն ու մեծ ուժ կստանաս։